Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը Վաշինգտոնում վերահաստատել է Հայաստանի գործընկերությունը Միացյալ Նահանգների հետ, խոստանալով շարունակել և ընդլայնել երկու հարաբերությունները։ Նա ելույթ է ունեցել Միացյալ Նահանգների կոնգրեսում անցկացված ընդունելությանը նվիրված Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակին։ Առաջին հանրապետության և սփյուռքահայության մասին խոսելուց հետո Արմեն Սարգսյանը անդրադարձել է այսօրվա Հայաստանին. You can call it velvet, you can call it as you wish, but it's a revolution Armenian style. Civilized. Way. Civilized revolution. Մենք օրինակ ենք աշխարհի համար, օրինակ թե ինչպես կարող է տեղի ունենալ հայկական հեղափոխությունը։ Դուք այն կարող եք կոչել ինչպես կամենաք, բայց դա հեղափոխություն է հայկական ոճով, ասել է Արմեն Սարգսյանը։ Նա ասել է, թե կարող ենք հպարտ լինել և այսօրվանից հպարտ հայերեն և ցանկանում ենք ունենալ ժողովրդավարական երկիր, որտեղ յուրաքանչյուրը ազատ է, սոցիալական արդարություն կա և չկա կոռուպցիա։ Դա դուք այսօր կարող եք տեսնել, Հայաստանում շատ մեծ էներգիա կա, մեծ հույս և մեծ վստահություն, որ մենք կանենք դա և կարծում եմ ոչ միայնակ, ամբողջ հայությունով մենք կարող ենք կառուցել երկիր, որի մասին բոլորս երազում ենք։ 21-րդ դարը մերն է լինելու, ասել է Հայաստանի նախագահը շարունակելով։ Էներգակիրների, նավթի, բնական ռեսուրսների հետաքրքրություններով աշխարհի կառավարման ժամանակը աստիճանաբար անկում է ապրում։ Նոր դարը դա այն ժամանակն է, երբ աշխարհը կկառավարեն մարդկային արժեքները, միտքը, աշխատասիրությունը, անկեղծությունն ու տաղանդը։ Եվ այս երկիրը դրա հրաշալի օրինակն է, ասել է Արմեն Սարգսյանը, նշելով, որ ԱՄՆ-ում ամենազարգացածները բարձր տեխնոլոգիական ընկերություններն են։ Նա ասել է, թե Հայաստանը միակ կամուրջն է Եվրոպայի և Ասիայի միջև, Եվրասիական տնտեսական միության միակ անդամը, որը Եվրամիության հետ համաձայնագիր ունի ստորագրած։ Այսօրվա մեսիջը հստակ է, մենք կանենք դա, մենք կհաղթենք, մենք աշխարհին ցույց կտանք ոչ միայն հայկական ոճի հեղափոխություն, ոչ միայն երկիր կառուցել և այն կոչել նոր Հայաստան, այլ նաև, որ Հայաստանը լինի հզոր երկիր, երկիր, որով մենք բոլորս կհպարտանանք և մենք աշխարհին կներկայանանք որպես հպարտ հայեր։ Մենք բոլորս, հայաստանցի, արցախցի, սփյուռքահայությունը, մենք բոլորս հպարտ հայեր ենք, հայ դարել է նա։ Ընդունելությանը մասնակցել են տասնյակ օրենսդիրներ, կոնգրեսականներ, սենատորներ, գործադիր մարմնի ներկայացուցիչներ, պետդեպարտամենտի, պաշտպանության նախարարության, առևտրի դեպարտամենտի ներկայացուցիչներ,